Հարազատ քուչա, ամեն բորդյուրից կսաշեքից պրծած ինձ հարազատա իմ բուն, ինչքան էլ մեծանամ մեկա, իմ հարազատ քուչը իմ հետասրտից հոգումա, դեմքը իմ հալալ քուչի, դպրոցի հայաթի մեկի մյուսի սրանարա էդ կապ չունի, երկար լինես հեռու քուչից, առաջինը էդ քուչենա, որ քեզ ծքումա, տանջումա, որդումա, կանչումա, տղեկի դեմքը հիշացնումա, խանութի տանիքները գլխիդ մեջ խցկումա, ինձ թվումա, որ լուբոյ հայտեղ ու կյանքում, առաջի ընկերը բազարները սա քուչումա լինում, սիրելա Յանտալա, տպելա, տպվելա, վերջի զանք անելա, տնեցիք իս թագում ծխելը, բայց մի քանի տարի հետո ես ճոգում, որ է ծախ կյանքում, մի անգամա լինում, կարոտ, նայացում համար, նայաց տղում, քուչում անհարմարա թե հարմար, նայաց քուչեն, իրան 20 տարում ինչա տպել, նայաց ինքը 20 տարում քուչի համար ինչ արել, ծառայող տղու համար վապշե տխուրա, քուչի երեսներից քշերը 4 անգամ զարտնում, ասամա որ քնչի օգնում, կարոտը արդի, հանգիս ծառայի, ամեն քուչում, ամեն հայ կրոգում, դոտ կյաշ ածականով ախպեր կամ ընկերարինում, մի քանի քուչի համար անկյունում, անպայման գոնե մի հատ օբշի բետելու կամինում, միլիարդնոց Computer notes, հատիկը սիգարետոս, ֆուտբոլի դաշտից, ուչը ուշույի դպաղս, չասեմ չիլնի, իշքան էլ ասեմ քիչա, փոքրուց մեծացած ինձ հարազատ քուչա, հարազատ քուչա, ոտը տանու շատ, եմ կատ մատ խաշա, իմ հարազատ քուչա, փողոցը կեղտոտա, լատոտա փոսա, ամեն ինչ եմ հիշվումա, հարազատ քուչա, բլած մաս պիչա, շանկոտած գցած, սիսլիկը հիշասնումա, իմ հալար քուչա, իշկան ես կամ մնա, պսակվել տուն ծախել, իմ արև թե բաժանումա, մեծանում ես, սալիկըտ արնում ես, պսակվում ես, տնից հերանում ես, քուչից հերանում ես, մորանում ես, փորձում ես, վերիշում ես, մորանում ես, էլի հիշում ես, մաներից գժվում ես, օտար երկիր, օտար մարդիկ, օտար տուն, ուրեն են կենել, մաշնով գանտան են քեզ մանկություն, ջահելությունը, մնաց քուչում քուչենի շողություն, իսկ հիմա ինչ, աղմկոտ մենակություն, ժամանակից սրոգը անցնում ա, քոնելետը, գործից օգնած գալիս ես տուն, անքուն գշերները, սիգարետի դադարկ պաշկեքը, դադարկ շիշերը, սեղանի վրա ցպտած, քուչի տեղեկի նկարները, հետո ուժեղ պիցա ես, թորների դեր տղա ես, տղա ես, հա տղա ես, ինձ քուչի համար, տնեցիկը չեն կարում լացը տեսեն, ստարեք քուչա, ես անդեմ ներնեմ, ուր են քուչի տղեկը, մի հատ գրկես չթողնես, խաբար չկա, չես կարա գոնե մի հատ զանգես, զանգես ասես, ո՞նց եք, ի՞նչ եք, տղեք, կարոտել եմ, եկեք մի հատ հանդիպենք, 30 տարի, վարկյանի պես, տենես դու կճանաչես, իրանց իրան կճանաչեք քեզ, մեկը Եվրոպա է, մյուսը Ամերիկա, մեկը թոշակի է անցել, մյուսը արդեն չկա, տարիներ, երկար սպասված պա, վերջապես մի օր գալիս ես քո հարազատ հայաթը, ժամանակը անցել է, քուչը մաշացել է, մի քանի բան մնացել է, մնացածը փոխվել է, բիսերկեն չկա, տարատեղը գարաժը, ֆուտբոլի դաշտի տեղը ինչ-որ մեկի ասապնյակն է, մենակ հին կարդուձառը, վրեն փորագրած անունները տղեք իմ հարազատ քուչի, հարազատ քուչա, օդը տանու շատ, եմ կատ մատ խաշա, իմ հարազատ քուչա, փողոցը կեղտոտա, լատոկա փոսա, ամեն մանրու քիշվումա, հարազատ քուչա, բլած մաս պիչա, հայաթում լրված ես, լիքը հիշացնումա, իմ հալալ քուչա, իշքան ես կամ մնա, պսակվել տուն ծա